Մարտի 8։ Կանանց իրավունքների պաշտպանության, հավասարության ու գնահատանքի օր։ Իհարկե, կարելի է այս տարվա մարտի 8-ն էլ անցկացնել միայն ծաղիկների ու խոսքերի շրջանակներում։ Նիկոլական իշխանավարության 8 տարի, որն ուղղակի անդրադարձել է կանանց իրավունքների, անվտանգության ու բարեհոգեբանական իրավիճակի վրա, հրապարակային բռնության և այդ բռնության խրախուսման հանրային դեպքեր։ Չհրեք կանանց, չհրեք, թողեք։ Ձեռք չտաք ինձ, հեռու գնացեք ինձ։ Ես Թող, ասում եմ։ Շուշան, մերժվածես։ Շուշան, դավաճան։ Ես դեռ չեմ խոսում կանանց նկատմամբ կազմակերպվող վիրավորանքի, թիրախավորումների, ատելության խոսքի և հստակ իրականացվող արշավները կանանց իրավունքների դեմ։ Եվ այս ամենն իհարկե կանանց նկատմամբ բռնությունը պարտակող, այդ բռնության դեպքերն արդարացնող ՔՊ-ական, նիկոլական կանանց ուղեկցությամբ։ Այ հիմա շնորհավոր նիկոլական իրական Հայաստանի մարտի 8-ը։